Ինչու ենք այս ընթացքում նաև նորից ես հիշեցնում եմ ձեզ այն մասին, թե 2022 թվականի փետրվարի 24-ին, երբ որ Ռուսաստանը հարձակվեց Ուկրաինայի վրա, արդյունքում երբ որ կանխատեսում էին, որ չի լինելու Ռուսաստանը արագ հաղթանակ չի տանելու, ի վերջո նաև դրա նպատակը որն էր, որ տեսեք ինչն է խնդիրը։ Անկամ այս հարցազրույցից մի հատված, որը ձեզ կներկայացվի, դա մարտի 4-ին է, այսինքն 10 օր հետո պատերազմից, որ ներկայացնում է այն իրավիճակը, որը տեղի է ունենում, ու նայես սա ինչի համար է, թվում է թե բանա, բայց ասում են 3 օր է տևելու, 10 օր հետո կարելի է հասկանալ, որ չի լինելու, մոռացել եք, որ Պուտինն ասում էր ամեն ինչ ըստ պլանի է գնում, եւ Նիկոլ Փաշինյանը գլխապատառ գնաց դեռ ապրիլի 19-ին հանդիպեց Վլադիմիր Պուտինի հետ եւ հավատարմության երթում տվեց, կարծելով, որ այդ ամեն ինչը արդեն Ռուսաստանը հաղթելու է, կարող է չլսեր իմ կանխատեսումը, բայց թող ինքը չգնար քծվեր միանգամից, մտածեր, որ նաև կարող է այդպես լինի, երբ որ շատերը կարծում են, որ մայիսի 9-ին այնուամենայնիվ պատերազմը կավարտի ու հաղթանակը Ռուսաստանը կտոնի Ուկրաինայում։ Սա է խնդիրը, որ մենք հասկացանք, որ մի սխալ հաշվարկի պատճառով դառնում ենք դրա գերի։ Ռուսաստանը թերագնահատեց ուկրաինացուն։ Ռուսաստանը չհասկացավ, որ ուկրաինացին, եթե նույնիսկ ամբողջ հողը ավիրես, նա մինչև վերջ կռվելու է։ Իսկ այս 9 օրերի ընթացքում արդեն հասկացել է։ Նա անցնելու է պարտիզանական շարժման։ Նա աշխարհի բոլոր տեղերը անցնելու է ահաբեկչական գործունեության։ Նա ահաբեկչական գործունեությունը անցնելու ռուսական տարածքում։ Նրանք սլավոնական արտաքին ունեն, շատ հեշտ կներ թափանցել Ռուսաստան։ Ուկրաինացին ամբողջ երկիրը կգրավես, կհաղթես այդ ճակատամարտը, բայց կտարվես պատերազմը արևմուտքի դեմ։ Արևմուտքը Ուկրաինային շատ հրաշալի ընտրել է, որտեղ գիտի ուկրաինացին չի զիջելու։ Այդ ժողովուրդը միավորվելու է ու պայքարելու է։ Այս խնդիրը Ռուսաստանը իսկապես չհասկացավ։ Առիթ եղել է միջև պատերազմը, ես մանրակրկիտ ներկայացել եմ սկսած Կիևյան Ռուսիայից, որ իմանաք թե ում հետ գործ ունեք, շատ եմ զարմանում, որ իրանք չգիտեին։ Եթե նույնիսկ այսօր ասեն, որ իբր թե ամեն ինչ գնում է պլանավորված, ինչ պլանավորած է գնում։ Ամբողջ արևմուտքը միավորվեց, որովհետև Պուտինը թույլ տվեց կոպտագույն սխալ։ Ասեց ես ուժեղ եմ, կարող եմ մտնել հարևանիս տուն եւ նրանից տարածք վերցնել։ Մարդիկ բոլորը մտածեցին, որ ինչ երաշտիկ, որ մեր տուն էլ չի մտնի։ Եվ այն փափուկ ապրած մարդիկ, որ ասում են, դե լավ, ինչի Ռուսաստանի հետ վատ հարաբերություն ունենանք, նորմալ ապրում ենք, էլի գազը էժան, նավթը էժան, բե ինչին է պետք կոնֆլիկտ ստեղծենք։ Հիմա հասկացան, որ ռուսը կարելի է տուն մտնի ու ոչ մի բանի առաջ կանգ չառնի։ Աշխարհը միավորվեց եւ ասեց պետք է կանգնեցնել։ Այս է խնդիրը, որ հիմա ինչ